Արցախյան մշակութային կյանքում ավանդական կարգավիճակը ստացած Մուրացանյան օրերի վերջին օրը մեկնարկել է Սուրբ Հովհաննես Մկրտիչ տաճարից մոմավառությամբ։ Վերջին հանդիպումը Վանքի կրթօջախում էր։ Այստեղ սպասում էին Արցախի գրական ընտանիքի ներկայացուցիչների այցին։ Ոգևորությամբ են նախապատրաստվել գրական այս միջոցառմանը։ Մուրացանյան օրերն արդեն արմատավորվել են Արցախի գրական մշակութային կյանքում։ Ժամանակի հետ միշտ արդիական են մեծ դասականի падգամները, որոնք մեծ նշանակություն ունեն մտած սերնդի հայրենասիրական դաստիարակության գործում։ Գևորգ Մարսպետունի գրականություն և իրականություն խորագրով կազմակերպված հանդիպման ընթացքում Արցախի գրողներն առադարձան Մուրացանի կյանքին ու գործունեությանը։ Թեման պատահական չէ ընտրված, այն իր մեջ ռազմահայրենասիրական տարեր է կրում, որն էլ իր նշանակալի դերն ունի աշակերտության շրջանում։ Ցանկացած ստեղծագործության մեջ Մուրացանը եղավ նաև նորարար։ Նրա նորարարության մասին դժբախտաբար քիչ է խոսում, բայց խնդրեմ, տեսեք, նրա նույն ագրավը, որքան ժողովրդական, որքան ազգային, և այս ամենի ակունքում դարձյալ Արցախ աշխարհն է, որտեղ նա Արցախ աշխարհի ծնունդ է։ Մուրացանն իր ստեղծագործություններով նպաստեց հայ զորականի խիզախ և հայրենանվեր կերպարի ամբողջացմանը։ Մուրացանի մեծությունը նրանում էր, որ պատմության դասերն իմի բերելով միասնության, ազգային արժեքների պահպանման և հայրենանվիրման գաղափարները պատգամեց իր ժողովրդին, ընդգծում են մերօրյա գրողները։ 19-րդ դարի վեր Գաբրիել Սունդուկյան դրամատուրգիայում Ռաֆումոտ դառնալ Մուրացան, հեշ բան չի։ Հակոբ Պարոնյան մեր արևմտահայ հատվածում այս մեծությունների մոտ նա կարողացավ գրավել իր տեղը մեր և պատմագրության մեջ, նաև սատիրական գրականության մեջ։ Արցախում անցկացվող Մուրացանյան օրերը մեծ դասականի ստեղծագործությունների և գաղափարների քննարկումներից և մասսայականացումից բացի գրողների համար նաև առիթ է՝ արդի գրական միտումների շուրջ մտքերի փոխանակման առումով։ Իմ հմայությունը եղավ առաջի հերթին Մուրացանի լեզվի նկատմամբ։ Ես առաջին անգամ տեսա այդ ճառագող, բոսկոլթացող հրաշալի հայերենը և անընդհատ այդ սրատես աչքը, Մուրացանյան աչքը, ես զգում եմ, իսկ ինչ կասի նա, արդյոք հայերեն է իմ գրվածը։ Վանքի կրտոջախում կազմակերպված միջոցառմանն ասմունքով ու երգով իրենց ակտիվ մասնակցությունը բերեցին նաև մանկավարժներն ու աշակերտները, իսկ Արցախի գրողներն իրենց հեղինակած գրքերը նվիրաբերեցին դպրոցի գրադարանին։ Գրողների միության կողմից նախատեսված էր նաև Մուրացանյան մրցանակաբաշխություն, որին էլ արժանացան Արցախի գրական ընտանիքի մի խումբ անդամներ։